Ռուսաստանի պետական ռեանովստի գործակալությունը հայտնում է, որ Թուրքիայից ժամանած կամավորները սկսել են մարտական պատրաստություն անցնել Սուդաբլատովի գումարտակում, հատուկ ռազմական գործողությանը հետագա մասնակցության համար։ Ավելի վաղ 2020-ի հոկտեմբերին ուկրաինական ալիքները հաղորդագրություն էին տարածել, որ ռուսական հավաքականներում ստեղծվում է հատուկ իսլամական աշխարհազոր Թուրքիայի դրոշի ներքո։ Իսլամական կազմավորումների կորիզներ ներկայացնում ադրբեջանական ծագումով ռուսաստանի քաղաքացիները, ինչպես Հյուսիսկովկասի, այնպես էլ Անդրկովկասի հրամանատարության մեջ են մեծվել կադրային թուրք սպաներ։ Ըստ ամենայնի, ռեանովսի հաղորդագրության մեջ նշված թուրք կամավորները կադրային սպաներ են։ Գործակալությանը տված հարցազրույցում նրանք նշում են, որ ծառայել են թուրքական բանակում։ Ռուսաստանի բնական գազի պաշարներին անվճար տիրանալու և վերահսկելու Թուրքիային արված Վլադիմիր Պուտինի սենսացիոն առաջարկների լույսի ներքո Ռուսաստանի Դաշնության տարածքում թուրքական բանակի ձևավորումը վկայում է հարավային և հյուսիսային Կովկասից Ռուսաստանի հեռանալու ծրագրի արագացված իրագործումը թուրքական իշխանությունների այդ տարածքների հանձնվով։ Ուկրաինական արշավանքի ցուցանակի ներքո կազմավորվող ՌԴ իսլամական բանակ բունասպարզը Հայաստանն ու Իրանն են լինելու։ Նիկոլ Փաշինյանի և ԿՊԿ-ական խմբակը այս ծրագրի առանցքային տարրերն են։ Մտաղացման շարժիչ ուժը պատմական նորածիններ, այսպես կոչված ադրբեջանցիներն են, իսկ ծախսվող նյութը պատմական եռանդը կորցրած և մանկամտության մեջ ընկած հայրը, գրել է Պավել Դալակյանը։ Ռուսաստանի հեռանալու վկայություններն են Բերձորի միջանցքի արտատարածքային կարգավիճակը լուծարելու, Արցախի և Հայաստանի այլ շրջաններ օտարելու Մոսկվայի գործողությունները։ ԿՊԿ-ական իշխանությունը և նրա հենակ ընդդիմությունը ռուսական պլանին հավատարմության հիմքով սպասարկում են հայկական հողերը մաս-մաս թուրքերին հանձնելու։ Էրդողանին Պուտինի պարտավորությունը Ռուսաստանը հեռանում է Կովկասից, այն թուրքերին հանձնելով Ռուսաստանը Մոսկվայի շրջանի, Բելարուսի և Ուկրաինայի հետ ռուս-թուրքական համադաշնություն հույսերով։ ՌԴԱԳ նախարար Լավրովը, ով կատարում է Հայաստանի պետականության վերացման մոսկովյան ծրագրի խոսնակի դերը, Ռուսաստանի պետական հեռուստաալիքին տված հարցազրույցում ասել է, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին հապ կառակելություն տեղակայելու առաջարկը մնում է արդիական։ Եթե մեր հայաստանյան ընկերները նախկինիպես հետաքրքրված են դրանով, ապա առակելությունը կարող է տեղակայվել ընդամենը 1-2 օրվա ընթացքում, ասել է Լավրովը։ Նա ասել է, որ սեպտեմբերի բռնության աճից հետո Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին։ Օգնության պլանը մասնավորապես սահմանին դիտորդների տեղակայումը պատրաստ էր, բայց Հայաստանը չէր շտապեցնում։ Արդեն Երևանյան վեհաժողովում մենք ավարտեցինք համապատասխան որոշման տեքստը, սակայն հայ գործընկերներն ասացին, որ այդ որոշումը իրենց պետք կգա միայն այն դեպքում, եթե դրանում կտրականապես դատապարտվեն Ադրբեջանի գործողությունները։ Ոչ բոլորն էին պատրաստ գնալ դրան, ասել է Լավրովը։ Ավելի վաղ Ռուսաստանի ԱԳՆ-ն հայտարարություններ տարածել, որում Հայաստանին կշտամբել էր Եվրամիության դիտորդների օգտին ընտրություն կատարելու համար և անցել բաց պատնալիքների, եթե Բրյուսելը անկեղծորեն շահագրգռված լիներ Անդրկովկասում խաղությամբ, ապա նրանք Ադրբեջանի հետ կհամաձայնեցնեն իրենց առաքելության աշխատանքի պայմանները։ Հայաստանի սահմանամերձ շրջաններում ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի կցորդի վերածված Եվրամիության դիտորդների հայտնվելը, որ ՆԱՊՀ տարածքում աճակատման քաղաքականություն է վարում, կարող է միայն աշխարհակահական աճակատում բերել տարածաշրջան և սրել առկա ակասությունները։ Համոզված ենք, որ տեսանելի ապագայում տարածաշրջանում կայունության և անվտանգության առանցքային գործոնը մնում է Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերինի հայտարարության հիման վրա տեղակայված ռուսական խաղապահ զորախմբը, ինչպես նաև Հայաստանի սահմաններին ծառայող ռուս սահմանապահները։ Նրանք կարձանագրեն ԵՄ դիտորդների պահվածքին, հաշվի առնելով տեղում իրավիճակի զարգացումը։ Սրանք մեջբերումներ են այդ հայտարարությունից։ Բանը բանից անցել է, և ամեն ինչի մասին խոսվում են բաց, առանց ենթատեքստերի։ Եվրամիության դիտորդները, որոնք այս անգամ ավելի լայն գործառույթներ ունեն, կարող են խանգարել ռուսական զորքերի տեղակայման վայրերում Բաքվի ներխուժումների սխեմայի իրագործմանը, որի նպատակը Հայաստանի տարածքից գալի մասի օտարումն է միջանցքներով և հաղորդակցությունների վրա լիակատար վերահսկողությունը։ Ռուսաստանի ԱԳՆ-ի հայտարարությունն ուղիղ հրահանգ է Բաքվին, սրել իրավիճակը սահմանին և բաց այդ սպառնալիք, որով զինվորականները կարող են հարվածել եվրոպացի դիտորդներին և նրանց վստահող հայրին, եթե նրանք փորձեն խցկվել։ Լավրովը հայտարարում է, որ ՀԱՊԿ-ը 1-2 օրում կարող է հայտնվել Հայաստանում, ղոմանելով անցյալ տարվա սեպտեմբերին Նիկոլ Փաշինյանի դիմումին։ Չի բացատրվում, որ մինչև եվրոպացի դիտորդների ժամանումը մի առավոտ պարզվի, որ Գյումրի 102 բազան, որն արդեն ընդլայնվել, տեղակայվել է տեղրահարճակ սուտ խոզնավար գծով Հայաստանի տարածքի մասնատման ուղություններում, հենց ՀԱՊԿ-ն է։ Ռուսաստանն արագացնում է իր ծրագրերը և չի բացատրվում զինված բախումների հրահրումը, որի դեպքում 102-րդ բազան հարվածելու է հայերի թիկունքից։ Ջերմուկում և այլուր հայերը այդ խմբան արդեն տեսել են։ Մոսկվային ևս մեկ անգամ դիմելը լինելու է վերջը։ Թուրքիայի իշխանությունները, ինչպես տեսնում ենք, Հայաստանի իշխանության հետ իրենց հարցերը լուծված են համարում։ Հայաստանի համար այս դժվարագույն ժամանակաշրջանում մեր երկրի արտաքին քաղաքականությունը իրականացնում են անհասկանալի մարդիկ, սկսած ԱԳ նախարարից մինչև տարբեր դրամաչափի պաշտոնյաներ, որոնք իրենց թե անփորձության, թե անցած ճանապարհի և թե կասկածելի ու մոտանցիալի պատճառով վստահություն չեն նշնչում հայասարակության զգալի մասի մոտ։ Նրանք ականայտորեն չեն ներկայացնում հայասարակության շայրը և չեն կարող հայնպաստ բանակցություններ վարել, հատկապես Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։
իսկ սա իսկապես նվեր է թուրք-ադրբեջանական տանդեմին։ Ուստի նրանք հայկական իշխանության հարցերը համարում են լուծված։ Հայաստանի դիմության հարցերն են լուծում է Փաշինյանը իր իդեավապահ համակարգով, երկիրը ոստիկանական բազմապետության վերածելով և երկրի ֆինանսական ռեսուրսները դրան ուղղելով։ Սակայն կա մի մեծ ոսկոր, որը կանգնած է ոչ միայն խաղաղատենչ Փաշինյանի ու իր թիմի, այլև թուրք-ադրբեջանական կողմի կոկորտին։ Ոչ մի կերպ գոլ չի գնում, չի աշխատում ու ենթարկվում։ Դա հայկական սփյուռքն է, տարբեր կառույցներով, հայդատի գրասենյակներով։ Պատահական չէ, որ Չավուշօղլուն հայտարարում է, թե այդ թուրքական հարաբերությունների խնդիրը հայկական սփյուռքն է, ու քանի որ սփյուռքն աշխատում է բավականին գրագետ, նպատակասլաց ուտեղը չի տալիս թուրք-ադրբեջանական որևէ սադրանքի։ Թուրքական իշխանությունները որոշել են գործի դնել իրենց կեղտոտ գործիքակազմը, գորշ գայլերին ու նմանատիպ մյուս կազմակերպություններին։ Ըստ մեր աղբյուրների, այդ կազմակերպությունները պատրաստում են փոխել իրենց անունները ու այլ անվամբ, ուղարկված ծավալված իրենց գործունեությունը։ Էրդողանը որոշել է ֆինանսական միջոցներ չխնայել այդ կազմակերպություններին և նրանց առաջնորդներին վճարելու համար, որպեսզի նրանք ակտիվորեն կպնեն գործին և ուժեղացնեն պայքարը եվրոպական, ավելի կոնկրետ Գերմանիայի և Ֆրանսիայի սփյուռքի դեմ։ Սա անշուշտ մեծ վտանգ է ներկայացնում մեր հայրենակիցների համար, քանի որ թուրքերը և իրենց արբանյակները կարող են շատ հեռուն գնալ։ Նոյեմբերին, երբ Թուրքիայի ԱԳՆ նախարար Չավուշօղլուն այցելել է Ստրասբուրգ, անձամբ կոչ էր արել նրանց ակտիվանալ և ուժեղացնել պայքարը հայկական սփյուռքի դեմ։ Հիշեցնենք, թե Գերմանիայում և Ֆրանսիայում գործակալներն ինչ բռնություններ կատարեցին Արցախյան 44-օրյա պատերազմի օրերին։ Սկզբում ծայրահեղականները հրդեհեցին Բեռլինում Հայաստանի դեսպանատան մոտ կայանված ավտոմեքենան։ Հետո Քյոլ Մյուլհայմ շրջանում, մոտ 30 թուրք և ադրբեջանցի հարձակում կազմակերպեցին հայրին պատկանող փոքր ռեստորանի վրա։ Հանովերում անհայտ անձի հարձակվեցին հայկական եկեղեցու այցելուների վրա։ Հայ համայնքի առօրյավոր ներկայացուցիչներ թուրք արմատականների սպառնալիքների վիրավորանքներին ստանում սոցիալական ցանցերում և ռոստազանգերի միջոցով։ Նրանք սպառնում էին անգամ երեխաների հետ հաշվի արդար տեսնել։ Մենք ճանաչում ենք ձեզ, գիտենք թե որտեղ են լինում ձեր երեխաները ցերեկը և գիշերը, մենք ձեզ կգտնենք։ Օկտեմբերի 28-ին թուրք ազգայնականները փարիզում դանակներով հարձակվել են Արցախի անկախության ճանաչումը պահանջող հայ ցուցարարների վրա և վիրավորել նրանցից մեկին։ Այնուհետև Լիոնում գորշ գայլերի խորհրդանիշը ցուցադրող հարևոր թուրքեր բառացիորեն գրոհել են հայկական թաղամասի վրա, 4 հայր վիրավորվել։ Չավուշօղլու և Էրդողանի այս ազդակները բնականաբար պետք է մտահոգեն եվրոպական երկրների, մասնավորապես Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարներին։ Հակառակ դեպքում այս երկրներում նմանատիպ կառույցների ուժեղացումն ու ակտիվացումը մեծ վտանգներ կարող են պարունակել ոչ միայն հայերի, այլև տվել երկրների մյուս քաղաքացիների անվտանգության տեսանկյունից։ Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա վերջերս տեղի ունեցած ահաբեկչական հարձակումը, որի հետևանքով զոհվել են դեսպանատան աշխատակիցները, երկու երկրներին մոտեցրել է պատերազմի։ Նման իրադարձությունը վնաս կստեղծեր հյուսիսարև միջազգային տրանսպորտային միջանցքին և կփակեր Կասպի ծովի երթուղիները ադրբեջանական նավահանգստից մինչև իրանական կասպիական նավահանգստեր, որոնք ապահովում են Եվրոպայից դեպի Պարսից ծովի և հարավային Ասիայի երկրների ապրանքների մուտքը։ Դա կգրճատի Եվրամիության առևտուրը այս հետ միայն Սուեզի ջրանցքի տարբերակով և հավանաբար կսահմանափակեր մուտքը դեպի միջին միջանցք Ղազախստանով։ Երկու երկրների միջև լարվածությունը կուտակվել է բազմաթիվ բաղադրիչների հետ միասին, դրանցից մեկը կապված է Իրանի հյուսիսարևմուտքում բնակվող ադրբեջանական փոքրամասնության հետ, որը երկրում ունի մոտ 25-30 միլիոն էթնիկ ադրբեջանցիներ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 2022 թվականի դեկտեմբերին հայտարարել էր. «Իրանցի ադրբեջանցիները մեր ազգի մի մասն են»։ Եվս մեկ կարևոր հարց է Ադրբեջանի արտաքին քաղաքական կապերը։ Բաքվում սերտորեն համագործակցում է Իրանի գլխավոր ճշտամու Իսրայելի հետ։ 2022 թվականի ընդամենը 10 ամիսների ընթացքում Ադրբեջանի և Իսրայելի միջև ապրանքաշրջան առությունը կազմել է 1.2 միլիարդ ԱՄՆ դոլար։ Մասամբ Աբրայմյան համաձայնագրերի արդյունքում Բաքուն նավթ և նավթամթերքի մատակարարում Իսրայելին, ինչպես նաև գնում է բարձր տեխնոլոգիական զենք, երկակի նշանակության էլեկտրոնիկա, հարվածային և հետախուզական ATS-ներ, նավիգացիոն օպտիկական համակարգեր, բարձր ճշգրտության զինամթերք։ Բոլորովին վերջերս երկու երկրները պաշտոնապես ձևակերպեցին այդ հարաբերությունները, բացելով փոխադարձ առևտրային ներկայացուցիչներ։ Ադրբեջանի կառավարությունը նաև հայտարարել է Թել Ավիվում դեսպանատուն բացելու մասին։ Իրանում Իսրայելի գործունեությանը ճշտամաբար են վերաբերվում։ Ադրբեջանը սահմանակից է Իրանին ցամաքով և Կասպից ծովով, որը Իրանը դիտարկում է որպես պոտենցիալ միջանցք իսրայելական հատուկ գործողությունների ուժերի կողմից, որպես հնակետ օգտագործելու համար, Իրանին հարվածներ հասցնելու համար։ Տեսականորեն Իսրայելը կարող էր Ադրբեջանի տարածքն օգտագործել անօթաչուների օպերատորներ տեղակայելու, իր կործանիչները լիսքավորելու և դիվերսիոն խմբերի համար որպես բազա օգտագործելու համար։ Թույլատրած Իրանը թույլ կտար Ադրբեջանին հավակնել Իրանի երկու նահանգներին՝ արևմտյան և արևելյան Ադրբեջանին, հնարավոր է նաև Արդաբիլին, նշում է վերլուծական կայքը։